Բարև ձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախամարոտ։ Antelope Valley-ում մարիխուանայի ապորինի աճեցումը ահռելի չափերի է հասել։ Արտակարգ դրություն Նյու Յորքում, հրազենի կիրառմամբ բռնությունների պատճառով։ Մոսկվայում կայացել է Նիկոլ Փաշինյանի և Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Օմբուդսմենները նահանգում են սահմանային խնդիրների մասին։ Ադրբեջանը ստում է հրադադարի ռեժիմի խախտման մասին։ Թեժմարտեր են ընթանում Տաջիկստանին սահմանակից Բադախշան նահանգում։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփը դատական հայց է ներկայացնելու Facebook, Twitter և Google ընկերությունների դեմ։ Այս մասին Թրամփն հայտարարել է Բեդմինստեր քաղաքում ունեցած ելույթի ժամանակ։ Այսօր America First Policy Institute կազմակերպության հետ ես մեծ կոլեկտիվ հայց եմ ներկայացնում տեխնոլոգիական հսկաների, այդ թվում Facebook-ի, Twitter-ի, Google-ի, ինչպես նաև դրանց գլխավոր տնօրենների դեմ, հայտնել է նա։ Նախկին նախագահ Ֆլորիդայի հարավային օկրուգի դատարանին խնդրել է դադարեցնել սոցցանցերի աշխատանքը, քանի որ գրաքննության ամոթալի պրակտիկա են կիրառում օգտատերերի նկատմամբ։ Նաև Թրամփն առաջարկում է տուգանքներ կիրառել նրանց նկատմամբ։ Մենք հաշտության համաձայնագրի հույս չունենք, չգիտենք թե ինչ է լինելու, բայց պայքարելու ենք մինչև վերջ, ասել է Թրամփը։ Ֆլորիդայում բազմահարկ շենքի փլուզման հետևանքով զոհերի թիվը հասել է 54-ի, այս մասին հայտնել է Miami-Dade County-ի ղեկավարը։ Հաստատված զոհերի ընդհանուր թիվը հասել է 54-ի, բացի այդ տեղեկություններ ունենք 86 անհայտ կորածների մասին, ասել է նա։ Հունիսի 24-ին Surfside քաղաքում բազմահարկ շենքը մասամբ փլուզվել էր։ Տեղի իշխանություններն հայտնել են, որ հավելվել է այնտեղ գտնվող 130 բնակարանների մոտ կեսը։ Որոնողական աշխատանքները շարունակվում են։ Շենքի մնացյալ հատվածը պայթոնի եղանակով փլուզելի հանգամանքը որոնողական անձնակազմերին տվել է նախկինում անհասանելի մասեր մուտք գործելու հնարավորություն։ Խոսքը հատկապես ննջասենյակների մասին է, որտեղ գեսգիշերին տեղի ունեցած փլուզման ժամանակ ամենայն հավանականությամբ գտնվել է մարդկանց մեծ մասը։ Հրշեց ծառայության փոխանցման պայսպահին սարքավորումների միջոցով և տարբեր եղանակներով են շարնակվում որոնման աշխատանքները։ 535 ամերիկացիների մեղադրանք է առաջադրվել։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփի կողմնակիցների կողմից Կապիտոլիումը գրոհելու օրվանից հետո կես տարի անց ավելի քան 535 ամերիկացիների առաջադրվել են հիշյալ հակաօրինական գործողություններին մասնակցության մեղադրանքներ։ Այդ մասին հայտնել է The Hill թերթը, վկայակոչելով արդարադատության նախարարությանը։ Նախարարության տրամադրած տվյալների համաձայն գրոհի 495 մասնակիցներ մեղադրվել են պահպանվող դաշնային շենք և դրան հարող տարածք ներթափանցելու և այնտեղ գտնվելու մեջ 235 մասնակիցներ դատական քննությանը խոչընդոտելու և դրա վրա ազդեցություն գործելու կամ հիշյալ գործողություններ ձեռնարկելու փորձերի մեջ, 165 մարդ մեղադրվել է ոստիկանների կամ ծառայողների վրա հարձակվելու կամ նրանց դիմադրություն ցույց տալու, 6-ը զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների վրա հարձակվելու և նրանց տեխնիկական միջոցներին և ապարատներին վնաս պատճառելու մեջ։ Այդ մարդկանց մի մասը մեղադրվել է մի անգամից մի քանի հակաօրինական գործողությունների մեջ։ Արդարադատության նախարարությունում նշել են, որ հասարակության կողմից աջակցության կարիք ունեն ևս շուրջ 300 մարդու ինքնությունը պարզելու հարցում, որոնց կասկածում են հունվարի 6-ին Միացյալ Նահանգների մայրաքաղաքում անկարգությունների ժամանակ բռնի գործողությունների կատարման մեջ։ Հիշյալ 535 անդամներից գրոհի շուրջ 10 մասնակիցներ խոստովանել են իրենց մեղքն առաջադրված մի շարք մեղադրանքների գծով։ Հունվարի 6-ին հանրապետական Թրամփի այդ պահին երկրի ղեկավարի կողմնակիցները ներխուժել են կոնգրեսի շենք, հենց շենքի ներսում անկարգությունների ընթացքում ոստիկանությունը գնդակահարել է ցուցարար կնոջ, ով Թրամփի աջակից էր և ծովային հետևակային։ Բացի դրանից արձանագրվել են ևս 3 մարդու մահվան, միմյանց հետ չկապված դեպքեր, որոնք ուղարկվել են որպես բժշկական բնույթի արտակարգ պատահարներ։ Ընդհարումներից հետո մահացել է Կապիտոլիումի ոստիկանության մի աշխատակից։ Antelope Valley-ում մարիխուանայի ապորինի աճեցումը միջազգային թմրակարտելների ձեռքի գործն է, հայտարարել է կոնգրեսական Մայք Գարսիան։ Ուզում եմ հստակ ասել, որ այս գործողությունները տարբեր թմրակարտելների բերում են մեր նահանգ, մեր ետնաբակերը, նշել է Գարսիան։ Նա Լոս Անջելես Քաունթիի շերիֆ
Alex Villanueva-ի հետ ուղղաթիռով հետազոտել է տարածքը և օդից թմրանյութի աճեցման հետքեր հայտնաբերել։ Շերիֆ Վիանուևան էլ նշել է, թե վերջին 10 օրում իր աշխատակիցները այնքան մարիխուանա են արգրավել, որ բավարար կլիներ 2 ահռելի բեռնանավ լցնելու համար։ Գարսիան նշել է, թե թմրանյութ մշակողները հարավային Կալիֆոռնիայում ամբողջ շրջաններ են խլում և աճեցումը օրեցօր տարածվում է, իսկ աճեցման համար գողանում են հանրության համար նախատեսված ջուրը։ Անցած ամիս Լոս Անջելես քաունթի սուպերվայզորը հայտնել էր, թե աշխատում են ապօրինի աճեցմամբ զբաղվողների տուգանքները խստացնելու ուղղությամբ։ Կալիֆոռնիայում թմրանյութերի սև շուկան նպաստում է մարիխուանայի ապօրինի աճեցման ավելացմանը։ Չնայած մարիխուանայի վաճառքը օրինական է, շատ դեղատներ աշխատում են առանց արտոնագրի, փողոցներում էլ վխտում են թմրանյութի դիլերները։ Պետք է հետևանքներ լինեն, նշել է շերիֆը։ Հարավային Կալիֆոռնիայի բնակիչը, որը գնդակահարել էր Target ցանցի 2 աշխատակիցներին, ընդ որում իրեն աշխատանքի բարձրացում տված գործատուին, դատապարտվել է ՑՄ ազատազրկման առանց երբևէ ազատ արձակվելու հնարավորության։ 46-ամյա Սերխիո Նելսոնը նաև դատապարտվել է 35 տարվա ազատազրկման Սան Բերնարդինոյի Լավերն քաղաքում 1993 թվականին մեքենայի վրա կատարված հարձակման համար։ Դատական նյութերի համաձայն Նելսոնը սպանել էր իր գործատու Ռաբին Շորլիին և Լի Թամսոնին, երբ վերջինս փորձել էր օգնել ընկերոջը։ Նելսոնին սկզբնապես աշխատանքի բարձրացում չէին տվել և նա կռիվ էր հրել կրակել պատուհաններին, իսկ աշխատավարձի բարձրացումից հետո սպանել էր ղեկավարին։ Նրան 1996 թվականին դատապարտել էին մահապատժի, սակայն 2016 թվականին վճիրը չեղարկել էին։ Սպանվածների հարազատները պնդել են, որ մարդասպանը արժանի է մահապատժի, սակայն դատախազը միջնորդել էր նրան միայն ՑՄ ազատազրկման դատապարտել։ Տղամարդը, որը հունիսի 30-ին մերկացել և մտել էր Վենայսում գտնվող մի առանձնատուն, ահաբեկելով 12-ամյա աղջիկներին, դեպքից կարճ ժամանակ առաջ փորձել էր այլ տուն ևս մտնել։ Դեպքը տեղի էր ունեցել Westper Avenue-ում։ Ռոբերտ Հեմինգուեյը պատմել է, որ կասկածյալը նախ փորձել է ներխուժել իր տուն, սակայն չի կարողացել։ Տանտերերը հազանգել են ոստիկաններին, որոնք ոչինչ չեն ձեռնարկել։ Կարճ ժամանակ անց նույն անձը մտել է հարակից տներից մեկը։ Երեխաների հայրը Հոզե Քամփոսը աղաղակները լսելով բարձրացել է դուստրերի ննջասենյակ և լոգարանում հայտնաբերել է մերկ չարագործին ձեռքին պտուտակահան։ Քամփոսը քաշքշուկի ժամանակ վնասել է ձեռքը, բայց վրա հասած ոստիկանները կարողացել են ձերբակալել չարագործին։ Դեպքից միայն օրեր անց է դետեկտիվը զանգարել Հեմինգուեյին և հայտնել, որ կասկածյալին ձերբակալել են։ Արտակարգ դրություն Նյու Յորքում։ Նյու Յորք նահանգի նահանգապետ Անդրու Կուոմոն երեքշաբթի հրազենի կիրառմամբ հանցագործությունների թվի ավելացման կապակցությամբ հայտարարել է արտակարգ ռեժիմի ներդրման մասին։ «Այսօր ես հայտարարեցի արտակարգ դրություն մտցնելու մասին հրազենի կիրառմամբ բռնության պատճառով»։ Հրազենի կիրառմամբ բռնությունը ճգնաժամի է հանգեցրել հանրային առողջապահության ոլորտում։ Ներկայիս միջոցառումը թույլ կտա մեզ անհրաժեշտ ռեսուրսներ և ուշադրություն ուղղել այս ճգնաժամը հաղթահարելու համար», գրել է նա Twitter-ի իր էջում։ Ամերիկյան իշխանությունները մտադիր են մեծացնել ջանքերը, պոտենցիալ վտանգավոր մարդկանց ձեռքում հրազենի հայտնվելը և դրա ապօրինի շրջանառությունը կանխելու համար։ Նահանգը նաև կամրապնդի հարաբերությունները ոստիկանության և քաղաքի բնակիչների միջև և կզարգացնի աշխատանքը երիտասարդների հետ։ Հատուկ միջոցառումները դատարանի որոշման ենթակա անձանց կողմից զենք գնելու արգելք, երիտասարդների համար աշխատատեղեր ստեղծելու ծրագրերի մշակում և ոստիկանության վարչությունների միջև տեղեկատվության փոխանակման ավելացում կներառեն։ Կուոմոն նաև հայտնել է, որ հուլիսի 3-ից 5 անկախության օրվա կապակցությամբ տևական հանգստյան օրերին նահանգում 51 մարդ է գնդակահարվել և վիրավորվել։ Տարեսկզբից Նյու Յորքում հրազենի կիրառմամբ հանցագործությունների թիվն աճել է ավելի քան 30%-ով, կազմելով ընդհանուր 895 դեպք։ Ողջ Ամերիկայում տոներին առնվազն 233 մարդ է դարձել հրաձգությունների զոհը, ևս առնվազն 618 մարդ վնասվածքներ է ստացել երկրում հրազենի գործադրմամբ ավելի քան 500 միջադեպերում։ Ցուցանիշը 26%-ով ցածր է անցյալ տարվա նույն օրերի համեմատ։ Հրաձգություններ են տեղի ունեցել նաև Չիկագոյում, Թեքսասում, Վիրջինիայում, Օհայոյում, Դալասում և Ատլանտայում։
Երկու մարդ զոհվել է, եւս մեկը վիրավորվել, երբ Չինոյում մեքենան ընկել է տան բակում գտնվող լողավազանը։ Չինոյի ոստիկանության փոխանցմամբ այս գիշեր ժամը 2:30-ին ահազանգ է ստացվել 3600 Alicia Way հասեհում գտնվող տանից վթարի մասին։ Ժամանած ոստիկանները եւ փրկարարները գտել են Corvette-ի նմանվող մետաղի ջարդոն։ Վտարի հետևանքով 3 անձինք դուրս էին շպրտվել մեքենայից։ Մոտ 20 տարեկան վարորդին տեղափոխել են հիվանդանոց, սակայն բժիշկներին չի աջողվել փրկել նրա կյանքը։ Մեկ այլ զոհի մասին արձանագրել են տեղում։ Վիրավորի վիճակը ծայրահեղ ծանր է։ Քննիչները կարծում են, որ վթարի պատճառը կարող էր լինել արագության գերազանցումը։ Նախնական տվյալներով մեքենան մեծ արագությամբ սլացել է Schaefer Avenue-ով, կորցրել կառավարումը, խոյահարել պատը եւ ընկել լողավազանը։ Տարածքում արագության վերին շեմը 15 մղոն է եւ տարածքի բնակիչները մշտապես բողոքում են արագության հետ կապված խնդիրներից։ Ոստիկանությունը հետաքննություն է սկսել գազային հրազենից արձակված կրակոցների փաստով։ Նրանց հետևանքով այս գիշեր վնասվել են Սան Ֆերնանդո հովտի մի շարք հաստատությունների պատուհանները։ Լոս Անջելեսի ոստիկանության սպայի փոխանցման վանդալիզմի մասին ահազանգերը ստացվել են գիշերը ժամը 4-ի սահմաններում Woodland Hills եւ Tarzana շրջաններում։ Ventura Boulevard-ի երկայնքով առնվազն 13 նման դեպք է գրանցվել։ Վնասված հաստատությունների մեջ է նաև Carving Board սրճարանը։ Նույնպիսի հարձակումներ են եղել նաև Topanga շրջանում։ Միջադեպերի հետևանքով ոչ ոք չի տուժել։ Ոստիկանությունը դեռ չունի կասկածյալի կամ կասկածյալների նկարագրությունը, ընդանում է հետաքննություն։ Բրբենքի ոստիկանությունն հայտնել է, որ ձերբակալել են քաղաքի 28-ամյա բնակիչ Դանիել Քեշիշյանին սեռական հարցակումների համար։ Քեշիշյանին մեղադրում են 3 կանանց նկատմամբ ոտնձգությունների մեջ։ Առաջին դեպքը տեղի ունեցել հունիսի 30-ի կեսօրին 500 East Providence Avenue հասեյում։ Դուժացը հայտնել է, թե հարցակմանը ենթարկվել շան հետ զբոսնելիս։ Երկրորդ դեպքը եղել է հուլիսի 3-ին նույն տարածքում, իսկ երրորդ կինը հայտնել է, որ ոտնձգությանը ենթարկվել նույն օրը 800 Fifth Street հասեյում ճեմուղով վրա։ Իրավապահները կարծում են, որ դուժողների թիվը իրականում կարող է ավելի լինել և դիմել են հանրության օգնությանը։ Դեմոկրատները աֆրոամերիկացուն առաջադրել են Նյու Յորքի քաղաքապետի պաշտոնում։ Նյու Յորքի քաղաքապետի ընտրություններում առաջադրվելու համար դեմոկրատների ներկուսակցական պայքարում հաղթել է Բրուքլին քաունթիի ղեկավար Էրիկ Ադամսը։ Թվիտերյան գրառմամբ նա պատիվ է համարել լինելու դեմոկրատների թեկնածուն և ընտրողներին շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Ոստիկանության նախկին աշխատակից Ադամսը, որպես Նյու Յորքի քաղաքապետի թեկնածու, իր առաջնահերթություններից է համարում հանրային անվտանգության ապահովումը։ Վելուցաբանները կարծում են, որ աֆրոամերիկացին կարողացել է դեմոկրատների թեկնածուն դառնալ բացառապես պոպուլիստական հայտարարությունների շնորհիվ։ Նա ամիսներ շարունակ պնդում էր, թե պետք է գումարներ բաժանել համավարակից տուժած բնակիչներին։ Նյու Յորքի բնակիչները դժվար իրավիճակում են գտնվում, և շատ կարևոր է օգնել նրանց, որ նրանք կարողանան բավարարել հիմնական ծախսերը և պահպանել իրենց ֆինանսները այս ճգնաժամի պայմաններում, ասել էր Ադամսը։ Նպաստները, ըստ Ադամսի ծրագրի, կստանան քաղաքի բնակիչները տարեկան մինչև $50,000 եկամուտ ունեցող ընտանիքները, իսկ փոքրինչ ավելի եկամուտ ունեցողների համար գործելու է հարկերի վերադարձի սկզբունքը։ Դեմոկրատների պրայմերիզում մրցում էին 13 թեկնածուներ, վերջնական արդյունքները հայտնի են դարձել 3, իսկ հանրապետականների ներկուսակցական պայքարում մասնակցել է ընդհանրապես 2 թեկնածու։ Նյու Յորքի քաղաքապետի պաշտոնի համար հանրապետականներից ընտրվել է Կրտիս Սիլվան։ Նա պահապան հրեշտակներ կամավորական կազմակերպության հիմնադիրն է, որի նպատակներից է հանցավորության դեմ պայքարը։ Գալիք նոյեմբերին կայանալիք Նյու Յորքի քաղաքապետի ընտրություններից առաջ հարցումները ցույց են տալիս, որ դեմոկրատների սևամոր թեկնածուն զգալի առավելություն ունի հանրապետականների թեկնածուի հանդեպ։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Modern Optometry կենտրոնից օգտվել
ունենալու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն եւս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Skin tags are embarrassing, uncomfortable, and pop up everywhere. Well, now you can put an end to those ugly skin tags and remove them at home with Hemvana End Tag, the revolutionary skin tag remover. Simply brush it on and the skin tags fade away and fall off and stay off while the surrounding area stays nice and smooth. End Tag works for all skin types and is gentle enough for sensitive areas, including your face and neck. And Hemvana End Tag is enriched with hemp seed oil for added moisture, plus all natural turmeric and aloe. So stop living with ugly, embarrassing skin tags. Get Hemvana End Tag with over 50 applications for only $29.99. But when you order now, you can double the offer. Just pay a separate fee, and we'll give you a full money back guarantee. This offer is not available on Amazon. Order now. Call 1-800-503-3226. That's 1-800-503-3226. Call or visit getendtag.com. So call 1-800-503-3226 now. Tamara Pakhpagak, miak pakhpagakne, vor 98 tvakanits nerbutsvum e Amerika yev uni michazgayin bolor pahanjdere bavararogh hamapatasxan vkayakan. Ashkhari tarber yerkernerum lavaguin gnahatakani arjanatsats yev 2016-i tarva lavaguin pakhpagak. Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Մոսկվայում կայացել է Նիկոլ Փաշինյանի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Հանդիպման սկզբում Փաշինյանը նշել է, որ առայժմ լուծված չէ ռազմագերիների հարցը։ Պետք է արձանագրեմ, որ ցավոք դեռևս ամբողջությամբ լուծված չէ ռազմագերիների հարցը, թեպետ բարեբախտաբար այստեղ նաև լավ նորություններ կան։ Մի քանի օր առաջ 15 ռազմագերի վերադարձել է հայրենիք։ Ցանկանում եմ ընդգծել ձեր անձնական դերակատարումը այս հարցում։ Մենք Հունիսի 24-ին հեռախոսազրույցի ընթացքում քննարկեցինք այս թեման եւ մեկ շաբաթ անց մեր 15 հայրենակիցները վերադարձան, ասել է վարչապետի պաշտոնակատարը։ Նա նաեւ մտահոգություն է հայտնել հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի կապակցությամբ։ Հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը ոչ այնքան կայուն է։ Այդ թեմայի շուրջ մենք բազմիցս զրուցել ենք։ Ցավոք, այստեղ եւս վերջին 2 ամիսների ընթացքում մշտական հանգստության օջախ ունենք, ասել է Փաշինյանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական անգամ ապատեղեկատվություն է տարածում, հաղորդելով, թե հուլիսի 7-ին ժամը 13:40-ի ժամաներում հայկական զինված ուժերի ստորաբաժանումները գնդակոծել են Տավուշի մարզի հայ-ադրբեջանական սահմանագոտու ուղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերը։ Պաշտպանության նախարարությունից հաղորդում են, թե տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Հայկական զինված ուժերը հրադադարի պահպանման ռեժիմը չեն խախտել։ Հայկական ստորաբաժանումները անհրաժեշտության դեպքում իրականացնում են միայն հակառակորդին հակազդելու գործողություններ։
Այսօր Բերմանը ենթարկվել Գորիսի ամայնքապետ Արուշ Արուշանյանը, այս մասին Facebook-յան իր էջում տեղեկացրել է փաստաբան Ռոբերտ Հայրապետյանը։ Արուշանյանին տեղափոխել են հատուկ քնչական ծառայություն հարցաքննել եւ ազատ արձակել։ Հիշեցնենք, որ օրեր առաջ էլ ձերբակալվել էր Գորիսի Քարահունջ բնակավայրի վարչական ղեկավար Լուսինե Ավետյանը, որը Հայաստան Դաշինքի օգտին քվեարկելու համար կաշառք էր տվել մի շարք անձանց։ Ավետյանին կալանավորելու համար միջնորդություն է ներկայացվել դատարան։ Ըստ մամուլի, Արուշանյանն է Ավետյանին հանձնարարել կաշարգ բաժանել Քոչարյանի ղեկավարած դաշինքի օգտին։ Օմբուդսմենները նահանգում են սահմանային խնդիրների մասին։ Վերին շորժագյուղի մոտ ադրբեջանական զինված ուժերի կրակոցներն ապացուցում են, որ ինքնին ադրբեջանցիների ներկայությունը Հայաստանի Հանրապետության սահմանային գյուղերի հարևանությամբ եւ ճանապարհներին Հայաստանի բնակիչների կյանքի իրավունքի խախտում է, հայտարարում է օմբուդսմեն Արման Թաթոյանը։ Ըստ պարզված տվյալների, ադրբեջանական կրակոցները տեղի են ունեցել հուլիսի 5-ին ժամը 17-ի սահմաններում, ուղված են եղել հայկական զինված ուժերի դեմ, եղել են տարբեր տրամաչափի զինատեսակներից, ինտենսիվ եւ տևել են շուրջ 30 րոպե։ Մարդու իրավունքների պաշտպանը հատուկ նշում է, որ այդ տարածքները Վարդենիս համայնքի արոտավայրերն են, որտեղ նաև գտնվում են մարդկանց բնակության վայրերը, սարատեղիները։ Ադրբեջանական կրակոցների պատճառով քաղաքացիական բնակիչները նշված տարածքները կամ ընդհանրապես չեն կարողանում օգտագործել, կամ օգտագործումը խիստ սահմանափակված է։ Ընդ որում, այդ տարածքների նկատմամբ համայնքների բնակիչներն ունեն Հայաստանի Հանրապետության իրավասու մարմինների օրինական փաստաթղթերով հաստատված իրավունքներ, տեղեկացրել է Թաթոյանը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանն էլ ստիպված է եղել պարզաբանել, թե որքան մարդ է զոհվել եւ գերեվարվել Արցախում։ Նրա խոսքով ադրբեջանական ագրեսիայի հետևանքով զոհվել է Արցախի 750 քաղաքացի, որից 81-ը քաղաքացիական անձինք են, 42-ը ադրբեջանական զինված ուժերի հեռահար հարվածների, 39-ը ադրբեջանական գերության կամ մերձակակրակոցի կիրառմամբ։ Վիրավորում է ստացել 163 քաղաքացիական անձ։ Վիրավորում ստացած զինծառայողների հստակ թիվը այս պահին իրենց մոտ առկա չէ։ Հաստատված տվյալներով Արցախից 83 անձ համարվում է անհետ կորած, որից 23-ը քաղաքացիական անձինք են։ Գերեվարված եւ գերությունից վերադարձած 103 անձանցից 23-ը Արցախի քաղաքացիներ են։ Իրանի Իլամ նահանգի Դեհլորան քաղաքից ոչ հեռու նավթատար է պայթել զոհվել է 3 մարդ, եւս 4-ը վիրավորվել։ Բոլոր զոհերը եւ վիրավորները աշխատակիցներ են։ Ներկա պահին հայտնի է, որ 3 աշխատող է զոհվել, 4-ը տուժել են, ասվում է մեր գործակալության հաղորդագրության մեջ։ Պայթունի պահին անձնակազմը տեղում ստուգումներ իրականացնելիս է եղել։ Երկրի իշխանությունները կոչ են արել ազգային նավթային ընկերությանը անհապաղ հետաքննություն անցկացնել եւ աջակցություն տրամադրել վիրավորներին եւ զոհերի ընտանիքներին։ Վնասված նավթատարը ձգվում է մինչեւ Իրանի հարավ-արևմտյան հատվածում գտնվող Ահվազ քաղաքը։ Հայիթիի նախագահ Ժովենել Մոիզը սպանվել է չորեքշաբթի գիշերը իր նստավայրականին։ Հանցավոր աշխարհի մասին իր հրապարակումներով հայտնի նիդերլանդացի լրագրող Պիտեր դե Վրիս հրազենային ծանր վերքեր է ստացել Ամստերդամում, և այժմ բժիշկները պայքարում են նրա կյանքի համար։ 64-ամյա դե Վրիսի վրա կրակել են քաղաքի կենտրոնում։ Մահապորձը տեղի ունեցել հեռուստահաղորդմանը լրագրողի մասնակցությունից քիչ անց։ Ականատեսները 5 կրակոց են լսել, լրագրողը վիրավորվել է գլխի շրջանում։ Նիդերլանդների ոստիկանությունը հաղորդել է, որ մահապորձի հետ կապված ձերբակալվել է 3 հոգի, այդ թվում ենթադրյալ հրաձիգը։ Ազատ լրագրությունը չափազանց կարևոր է հասարակության համար։ Մենք վշտակցում ենք Դևրիսի հարազատներին եւ աղոթում, որ նա ողջ մնա։ Մամուլի ասուլիսում հայտարարել է Նիդերլանդների վարչապետի պաշտոնակատար Մարկ Ռյուտեն։ Աֆղանստանում իրավիճակը սրվում է ժամ առ ժամ։ Դիտենք Դավիթ Ղուղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Մոսկվան պատրաստ է օգտագործել Տաջիկստանում տեղակայված ռազմաբազայի կարողությունները Կենտրոնական Ասիայի իր դաշնակիցներին պաշտպանելու նպատակով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովն այս մասին հայտարարեց անցած գիշեր Հարավասիական Լաոս պետություն IT ընթացքում։
Ռուսաստանյան դիվանագիտության ղեկավարի խոսքերից ակնհայտ էր, Աղվանստանում ծավալվող իրադարձությունները Մոսկվային լուրջ մտահոգում են։ Իրադրությունը Աղվանստանում իրոք վատթարանում է ժամ առ ժամ։ Թալիբան շարժման զինյալները գրեթե ամեն օր հայտարարում են Մարտի դաշտում արձանագրած նորանոր հաջողությունների մասին։ Դրա ֆոնին, ըստ արևմտյան աղբյուրների, ամերիկյան ուժերի ավելի քան 90%-ն արդեն իսկ դուրս է բերվել Աղվանստանի տարածքից։ Համատարած խուճապին նպաստում է հատկապես այն, թե ինչպես են ամերիկյան ստորաբաժանումները լքում երկրի տարածքը։ Աղվանստանում գտնվող խոշորագույն ռազմակայանն, օրինակ Բագրամի օդանավակայանը, ամերիկյան զորքերն անցած շաբաթավերջին լքեցին, այդ մասին տեղյակ չպայելով անգամ Աղվանստանի զորքերի հրամանատարությանը։ Բագրամում տեղակայված կառավարական զորքերի հրամանատարն այնտեղ ծառայող ամերիկացների վերջին խմբի տարհանման մասին տեղեկացել է դրա ավարտից 2 ժամ անց, երբ հարևան գյուղերի բնակիչները սկսել են թալանել ավիաբազայի տարածքը։ Իրադրությունը պակաս դրամատիկ չէ նաև Աղվանստանի հյուսիսում։ Վերջին մի քանի շաբաթներին Թալիբան շարժման զինյալների այս ուղղությամբ հաջողվել է լուրջ առաջխաղացում արձանագրել, վերահսկողություն սահմանելով Տաջիկստանի հետ սահմանի ավելի քան 70%-ի նկատմամբ։ Սահմանի որոշ հատվածներում կառավարական զորքերը, չկարողանալով համարժեք դիմադրություն ցուցաբերել, ստիպված են եղել անցնել սահմանը և հանձնվել տաջիկական իշխանություններին։ Ամենաթեժ մարտերն այժմ ընթանում են Տաջիկստանին սահմանակից Բադախշան նահանգում։ Վերջին տեղեկությունների համաձայն Թալիբներն ընդհուպ մոտեցել են երկրամասի վարչական կենտրոն Ֆայզաբադ քաղաքին։ Նախագահ Ջո Բայդենի առաջարկած հարկային ծրագրի համաձայն երկրի ամենահարուստ քաղաքացիները հաջորդ տարվանից կսկսեն տարեկան 1.5 տրիլիոն դոլարով ավելի հարկ վճարել։ Սա են վկայում Urban Brookings Tax Policy Center կենտրոնի հետազոտության արդյունքները։ Ըստ դրանց, Ամերիկայի բնակչության 0.1%-ը ամենահարուստները, որոնք տարեկան առնվազն 3.6 միլիոն դոլար են վաստակում, տարեկան կվճարեն հավելյալ 1.56 միլիոն դոլար։ Դա իհարկե կլինի այն պարագայում, եթե Կոնգրեսը հաստատի Բայդենի առաջարկը։ Դրա հետևանքով մեծ հարուստների եկամուտը կնվազի մոտ 16.8%-ով։ Ֆրանսիայի և Ռուսաստանի հարաբերությունները սրվել են շամպայնից։ Ռուսաստանում ընդունված եւ արդեն ուժի մեջ մտած օրենքը կարող է վնասներ հասցնել շամպայն արտադրող ֆրանսիական ընկերություններին։ Օրենքը վերաբերում է դրսից ներմուծվող ապրանքների մակնաշմանը եւ ըստ այդմ ֆրանսիայից ներմուծվող շամպայնի պիտակին պետք է գրված լինի «Փրփրուն գինի» կամ ռուսական արտադրության շամպայնը շարունակվելու է վաճառվել «Շամպանսկայ» պիտակով։ Ֆրանսիայի արտգործնախարար Ժանի Վլադրիանը 3 խորհրդարանում ասել է, թե առաջիկա օրերին պատրաստվում է թե Ռուսաստանի հետ, թե եվրոպական մակարդակով անդրադառնալ այդ իրավիճակին պաշտպանելու համար ֆրանսիայի արտադրողների շահերը կապված աշխարհագրական անվանումների հետ։ Ժանի Վլադրիանը նշել է, որ ռուսական օրենքը կարող է բացասական ազդեցություն ունենալ գինի և ոգելից խմիչքներ Ռուսաստան արտահանող ընկերությունների վրա։ Նա ասել է, որ ռուսական օրենսդրությունը Ֆրանսիայի դեմ չի ուղված, բայց նախնական վելույթությունը ցույց է տալիս, որ այն թիրախավորում է ֆրանսիական որոշակի ապրանքներ, մասնավորապես շամպայնը, և Ռուսաստանում շարունակվում է գինու ոլորտում պրոտեկցիոնիստական միջոցառումների դրամաբանությունը, ինչն արդեն որոշ ժամանակի ընթացքում գոյություն ուներ։ Ֆրանսիական կողմը հնարավոր է դիմի նաև առևտրի համաշխարհային կազմակերպությանը, որն անդամ երկրների միջև առևտրային վեճերը լուծելու մեխանիզմներ ունի։ Ֆրանսիայում շամպայն արդեն կոչվող շրջան կա, և այնտեղի արտադրողները պնդում են, որ միայն իրենց արտադրանքը կարող է վաճառվել շամպայն անվանումով, իսկ ռուսական նոր ուժի մեջ մտած օրենսդրությունը նրանք մեկնաբանում են որպես իրենց անվան հաշվին ռուս արտադրողներին օգուտ բերող քայլ։ Ֆրանսիան հետևում է, որ այլ երկրների խմիչքները չկրեն իր աշխարհագրական անվանումները։ Նման մի օրինակ է Հայաստանի հետ ձեռք բերված համաձայնությունը, որ հայկական արտադրողները կոնյակ և շամպայն անվանումը չօգտագործեն։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։